Այժմ արդեն Եվրոպան Բուխարեստով կարճաթև թռիչք մատչելի գին։ Երջույի Աստղիկ Սաֆարյանը, ով առանձնանում է յուրօրինակ ոճով, նոր լուսանկարներ է հրապարակել։ Երջույին կրում է այս տարվա տրենդ հանդիսացող ջինսե ժիլետը։ Ժիլետն այսպիսի նորաձև տեսք ունի։ Ուզում եք դրսում հանգիստ նկարվել կամ սելֆի անել, բայց զգում եք, որ բոլորը ձեզ են նայում, ակոյի նոր ջինսե ժիլետով պտտվեք նրանց մեջքով և ձեր ժիլետը կխոսի ձեր փոխարեն, գրում է Երջույին։